որոշման նախագիծ, սահմանադրական դատարանի դատավոր Սեդա Սաֆարյանի լիազորությունները դադարեցնելու հարցով սահմանադրական դատարան դիմելու վերաբերյալ։ Այս դիմումի մշակման և որոշման նախագծի ներկայացման համար հիմք են հանդիսացել հաստաբաներ Արսեն Բաբայանի և Սոս Հակոբյանի մասնագիտական վերլուծությունները և դրա հիման վրա պատշաճ պատրաստված միջնորդագիրը ու դիմումը, ընդ որում դիմում ուղղված է եղել Հայաստանի ազգային ժողովի բոլոր խմբակցություններին և այս դիմումում կատարված վերլուծությունները ուղեկցվել են նաև կոնկրետ փաստական հանգամանքները հաստատող իրավական փաստաթղթերով։ Ասեմ, որ նաև հանրության մեջ ու լրատվամիջոցներով բազմից այս հարցը արձարացվել է, արդյոք Սեդա Սաֆարյանը խախտել է Հայաստանի Հանրապետության օրենսդրական պահանջները և կամ բավարար հիմքեր, որպեսզի այս դիմումը ներկայացվի։ Մեր կողմից ևս դիտարկվել է այս միջնորդագիրը, դիտարկվել են նաև հանրության մոտ ու լրատվամիջոցներում առկա հրապարակումները և եկել ենք այն եզրակացության, որ այո, ողջամիտ է այդպիսի ենթադրություն անելը և սա բացառապես ունի իրավական նշանակություն Հայաստանի Հանրապետության համար։ Մասնավորապես, փաստերը հետևյալներն են։ Սեդա Սաֆարյանը, որպես Սեդա Սերյոժայի Սաֆարյան անվանումով անհատ ձեռնարկատեր, գրանցվել է Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրում դեռևս 1994 թվականի օգոստոսի 11-ին։ Հաշվառման համարը նշված է դիմումի մեջ։ Սեդա Սաֆարյանը 2022 թվականի սեպտեմբերի 15-ին ազգային ժողովի որոշմամբ ընտրվել է սահմանադրական դատարանի դատավոր։ Սեդա Սաֆարյանը սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնը ստանձնելու երդումը ազգային ժողովում տվել է դեկտեմբերի 16-ին, թեև սահմանադրական դատարանի մասին օրենքի 5-րդ հոդվածի կարգավորումների համաձայն պաշտոնի ստանձման օրը դեկտեմբերի 10-ը։ Հաջորդ փաստն այն է, որ տիկին Սեդա Սաֆարյանի անունով գրանցված անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակի դադարեցման հաշվառումից հանելու օրը ըստ իրավաբանական անձանց պետական ռեգիստրում առկա տեղեկատվության 2023 թվականի հունվարի 27-ն է։ Սրանք այն փաստերն են, որոնք անհերկելի են և որոնք կան։ Այսինքն պետական ռեգիստրի գրանցամատյանում առկա տեղեկատվության համաձայն տիկին Սեդա Սաֆարյանը առանց ընդհատումների որպես անհատ ձեռնարկատեր գործել է 1994 թվականի օգոստոսի 11-ից մինչև 2023 թվականի հունվարի 27-ը։ Այս փաստերը համադրելով իրավական կարգավորումների հետ արձանագրենք հետևյալը։ Սահմանադրության 164-րդ հոդվածի 6-րդ մասը սահմանում է, որ դատավորը չի կարող զբաղեցնել իր կարգավիճակով չպայմանավորված պաշտոն պետական կամ տեղական ինքնակառավարման մարմիններում, որևէ պաշտոն առևտրային կազմակերպություններում, զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, կատարել վճարովի այլ աշխատանք, բացի գիտական, կրթական և ստեղծագործական աշխատանքից։ Սահմանադրական դատարանի մասին օրենքի և դատական օրենսգրքի համաձայն կարող են սահմանվել անհամատեղելիության լրացուցիչ պահանջներ։ Նույն Սահմանադրության 164-րդ հոդվածի 9-րդ մասի համաձայն Սահմանադրական դատարանի դատավորի լիազորությունները Սահմանադրական դատարանի որոշմամբ, իսկ դատավորի լիազորությունները Վարսագույն դատական խորհրդի որոշմամբ դադարեցվում են անհամատեղելիության պահանջները խախտելու, քաղաքական գործունեությամբ զբաղվելու, առողջական վիճակի պատճառով պաշտոնավարման անհրաժեշտության էական կարգապահական խախտում կատարելու դեպքում։ Իդեպ արձանագրեմ, որ այդ քննարկումների ընթացքում, որ նաև մամուլում էր զետեղված, հարցադրումներից մեկն էլ նա էր, որ արդյոք տիկին Սեդա Սաֆարյանը էական կարգապահական խախտում է թույլ տվել։ Մեր վերլուծությունները ցույց տվեցին, որ ոչ, ավելին այն նույնիսկ ենթադրյալ խախտումը, որ եղել էր,
da cer vorakvum orenki hamazayin vorpes eyakan karkapagakan khaghtum bats anhamategheliutyan pahanch masov phastere hastatumen vor ayo aitpisi artsanagrum men karogh enk katarel samnadrakan datrani masin orenki 4-rd hotvatsi 3-rd masi hamazayin datavorը chi karogh zbaghesnel ir karkavichakov chpaymanorvats pashton ev zbaghvel zernarkatirakan gortsuneyutyan Noi, samnadrakan datrani masin orenki 4-rd hotvatsi 4-rd masi hamazayin zernarkatirakan gortsuneyutyan veraberial karkavorumnere nuynakan en hanrayin tsarayoghi hamar samanvats karkavorumneri hanrayin tsarayutyan masin orenki 31 hotvatsi hamazayin 5-րդ մասի համաձայն հանրային պաշտոն զբաղեցնող անձինք եւ հանրային ծառայողները պաշտոնում նշանակվելուց ընտրվելուց հետո 1 ամսվա ընթացքում պարտավոր են ապահովել առաջին սույն հոդվածի առաջին մասով սահմանված պահանջների կատարումը 7-րդ մասի 2-րդ կետի համաձայն սույն օրենքի իմաստով ձեռնարկատիրական գործունեությունը համարում անհատ ձեռնարկատել լինելը 17-րդ մասի համաձայն հանրային պաշտոն զբաղեցնող անձի եւ հանրային ծառայողի կողմից սույն հոդվածով նախատեսված անհամատեղելիության պահանջները խախտելը նրա լիազորությունների դադարեցման կամ նրան զբաղեցրած պաշտոնից ազատելու հիմք է։ Վկայակոչված է այս դիմում մեջ նաեւ անհատ ձեռնարկատիրոջ մասին օրենքը, ինչպես նաեւ դատական նախադեպերը, վճռաբեկ դատարանի մի շարք որոշումներ եւ Որպեսզի շատ ծանրաբեռնեմ ձեր ժամանակը, անաձեռնարկատիրոջ հաշվառելու, հաշվառումից հանելու վերաբերյալ կարգավորումները նախատեսող իրավաբանական անձանց պետական գրանցման, իրավաբանական անձանց առանձնացված ստորաբաժանումների հիմնարկների եւ անհատ ձեռնարկատերերի պետական հաշվառման մասին օրենքի 37-րդ հոդվածի համաձայն անհատ ձեռնարկատիրոջը պետական հաշվառումից հանելու համար որպես անհատ ձեռնարկատեր հաշվառված անձը կամ նրա լիազորված ներկայացուցիչը գործակալությունը ներկայացնում համապատասխան դիմում նույն օրենքի 31-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն դիմումը ներկայացնելու պահից որպես անհատ ձեռնարկատեր հաշվառված անձը համարվում է պետական հաշվառումից հանված այս իրավական կարգավորումների եւ փաստերի համադրումը Վերում է հետևյալ եզրահանգումների եւ մեր կարծիքով իրավական հետևյալ գնահատականների։ Անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակ եւ այդ կարգավիճակի դատարումը հաստատվում է պետական մարմնում հաշվառված լինելու եւ հաշվառումից հանված լինելու փաստով։ Երկրորդ, անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակի դատարեցման պահը վերջինիս պետական հաշվառումից հանելու պահն է, որը նույնական է համապատասխան դիմումի ներկայացման պահին։ Երրորդ, որպես անհատ ձեռնարկատեր հաշվառված լինելու պահից, մինչև անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակի դադարեցման պահը, համարվում է, որ անձը զբաղվում է ձեռնարկատիրական գործունեությամբ։ Ավելին, ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու փաստն ապացուցելու համար ինքնին բավարար եւ հաստատված հանգամանք է համարվում արդարադատության նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրում հաշվառված լինելը, բացառությամբ պետական բյուջեի եւ հարկային պարտավորությունների դեպքերի, երբ օրենքով սահմանված դեպքերում հարկ վճարողը, այդ թվում անհատ ձեռնարկատերը, անորոշ կամ որոշակի ժամկետով գործունեություն դադարեցնելու մասին օրենքով նախատեսված եւ պետական եկամուտների կոմիտեի կողմից հաստատված ձեւով հայտարարություն է հրապարակում, ինչն այս դեպքում ուղղակի վերաբերելի չէ, որովհետեւ ոչ ռեգիստրում եւ ոչ որևէ այլ տեղում նման փաստ արձանագրված չէ։ Անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակն անհամատեղելի է Սահմանադրական դատարանի դատավորի կարգավիճակի հետ։ Ելնելով վերոգրյալից 3 եզրահանգում։ Սեդա Սաֆարյանը 2022 թվականի սեպտեմբերի 15-ին ազգային ժողովուրդությամբ ընտրվել է Սահմանադրական դատարանի դատավոր։ Եթե հիմք է ընդունվում օրենքի տարածի մեկնաբանությունը, ըստ էության ստացվում է, որ հանրային ծառայության մասն օրենքի, որտեղ ասում է ընտրվելու պահից, ապա Տիկին Սաֆարյանի 1 ամսյա ժամկետը սկսում էր հոսել սեպտեմբերի 15-ից։ Եթե հիմք է ընդունվում Սահմանադրական դատարանի մասին օրենքի 5-րդ հոդվածի 2-րդ մասը, այսինքն լիազորությունները դադարեցրած Սահմանադրական դատարանի դատավորի
լիազորսների դատարարեսման օրվանից է ստանձնում պարտավորությունները եւ համարվում է այդ պահից, ապա դա դեկտեմբերի 10-ն է։ Եթե հիմքենթում Տիկին Սաֆարյանի երթման պահը, ապա դա դեկտեմբերի 16-ն է։ Այնուամենայնիվ բոլոր 3 դեպքերից որ ժամկետն էլ վերցնենք, մեկամսյա ժամկետը անցնում է։ Եվ հետեւաբար ելնելով այս համադրումներից, փաստերի ներկայացումներից եւ կարեւորելով իրավունքի գերակայության սկզբունքը, սահմանադրականության ապահովման կարեւորությունը, ինչպես նաեւ արդարադատության սահմանադրական արդարադատություն իրականացնող բարձագույն մարմնի անդամի դատավորի վերաբերյալ առկա տեղեկությունները եւ այս բարձր մասնագիտական չափանիշների կարևորությունը, անհրաժեշտ ենք համարում, որպեսզի ազգային ժողովը դիմի այս հարցով սահմանադրական դատարանին, վճռահատումը բնականաբար սահմանադրական դատարանին իրենք են որոշում, ի վերջո, եւ խախտել արդյոք Տիկին Սաֆարյանը անհամատեղելիության կանոնը թե ոչ, եւ երկրորդը չափազանց կարևոր է, որպեսզի սահմանադրական դատարանի իրավական մեկնաբանությունները լինեն այս հարցում եւ մենք կարողանանք նաեւ հետագայում մեր իրավակիրառ պրակտիկայում հավուր պատշաճի անդրադառնալ նմանատիպ հարցերի։ Ասեմ նաեւ, որ բազմից են եղել դեպքերը, երբ մենք խոսել ենք հնարավոր սահմանադրականության հետ կապված հարցերի մասին եւ քաղաքական մեծամասնությունը միշտ ասել է, որ նախաձեռնեք սահմանադրական դատարան ներկայացեք, թող սահմանադրական դատարանը քննի այդ հարցերը։ Սա այս դեպքերից մեկն է եւ դիմում ենք եւ առաջարկում ենք, որպեսզի դիմենք սահմանադրական դատարան։ Ի դեպ ասեմ, որ այստեղ վկայակոչված մի դատական արգելք ունենք, եվրոպական դատական արգելք, որտեղ չափազանց կարեւորում է նման մարմիններում մասնագիտական գործներություն ծավալող անձանց բարձր մասնագիտական գործներության չափանիշը, ինչը Տիկին Սեդա Սաֆարյանի պարագայում առերևույթ չէր կարող չլինել, այսինքն ելնելով են կանխավարկածից, որ ինքը բարձր մասնագիտական չափանիշ է բավարարել, հետևաբար չէր կարող այս խախտումը, ժամկետային այս խախտումը ուղղակի մեկնաբանվել որպես անուշադրության խախտում։